Այսօր մեր քաղաքական ակտիվ Երուսաղեմ ոչ պակաս ակտիվ մասնակցություն են ցուցաբերում արվեստի բնագավառի մարդիկ։ Ինչպես եւ բոլոր ժամանակներում, այնպես էլ հիմա յուրաքանչյուրը ընտրում է իրեն հարմար դաշտը։ Ոմանք որոշում են իշխանության մի մաս կազմել, ոմանք իրենց հարմար են զգում ընդդիմադիր դաշտում, իսկ ոմանք էլ հետևում են հայտնի դասական ֆիլմի հերոսի օրինակին՝ երաժիշտ չզբաղվել պոլիտիկա։ Այդուհանդերձ այսօր, երբ հասարակությունը ծայրաստիճան քաղաքականացված է, ենթադրվում է, եթե ոչ բարձրաձայն, ապա գոնե կուլիսներում մտավորականները իրենց մտահոգությունների մասին խոսում են։ Իր հերթին հասարակությունն էլ անտարբեր չի անցնում հայտնի նկարչի, դերասանի, մի խոսքով հեղինակություն վայելող անձի կարծիքի կողքով։ Կարող է մտավորականությունը դառնալ քաղաքական լուրջ ուժ։ Այսօր այլ հարցեր են քննարկելու այսօրվա մեր հյուրի հետ, որին ոչ միայն տեսնում եք թատրոնի բեմում, այլ նաև շատ բողոքի ակցիաների վայրերում։ Մեր հյուրն է դերասանուհի, վաստակավոր արտիստ Լալա Մնացականյանը։ Բարև ձեզ, Տիկին Մնացականյան, շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար, եւ իրոք կարող է արդյոք մտավորականությունը դառնալ լուրջ քաղաքական ուժ ինչ որ բան անելու, ստեղծելու համար։ Երբ արդեն մտավորականությունը դառնում է լուրջ ընդդիմադիր, նշանակում է այդ երկիրը դեռ շատ երկար կայացման ճանապարհին է։ Ոչ մի հարուստ, նորմալ, կիրթ, քաղաքակիրթ երկրներում քաղաքական դերասաններ, արվեստագետներ իսկապես լուրջ բողոքի ակցիա չեն բարձրացնում, չեն բարձրաձայնում, չեն բողոքում, որովհետև նրանք կայացած արդեն պետություններ են։ Ու նշանակում է, որ մենք դեռ շատ երկար ճանապարհ ունենք, որովհետև ի վերջո իմ աշխատանքը նրանում է կայանում, որ ես պետք է խաղամ, չէ՞, պետք է սցենարներ գրեմ, բայց ես թողնում եմ իմ բանու գործը եւ զբաղվում եմ քաղաքականությամբ։ Ինչու՞։ Ինչու ես պետք է զբաղվեմ քաղաքականությամբ, լինելով բացարձակ հերոս եւ դերասան։ Ես կարող եմ լինել ակտիվ, հա, ինչ որ հարցում, բայց ես ինչքան հիշում եմ ինձ եւ մեր սերնդին, մենք արդեն շուրջ 26-28 տարի է զբաղված ենք բանու գործներից թողած, զբաղված ենք քաղաքական գործունեությամբ։ Դանդ դուժում թե շահում է ձեր գործը։ Ինչու՞, որովհետև թեման։ Եթե առաջ չի գնում, որևիցե մի զարգացում չի ունենում, ուրեմն դուժում ենք։ Բայց համենդեպս դուք արդեն գիտեք հասարակության խնդիրը, պետության խնդիրը, դա նաև պետք է։ Այո, գիտեմ, բայց ես ուզում եմ առաջընթաց տեսնել։ Ստացվում է, որ դու իզուր ես խոսում, որովհետև ի՞նչ է կատարվում, ոչինչ չի կատարվում, ոչինչ չի փոխվում։ Մարդկանց փոխելով դու ոչինչ չես փոխում, չէ՞, մեկը եկավ, մյուսը գնաց, մեկը եկավ, ի՞նչ, բայց հիմնական այն, որ պետք է լինի արմատական փոփոխություն, ոչինչ չի կատարվում։ Փաստորեն գիտեք, ինչ ինձ մոտ էնպիսի տպավորություն է, որ մենք այսպես երկու քայլ առաջ են գնում, մի քայլ ետ են գնում, երկու քայլ առաջ են գնում, մեկ էլ երեք քայլ, հա, եթե ոչ ավելի ետ են գնում, հա, այս սա է, որ ես բացման խոսքում իզուր չնշեցի, որ ձեզ թատրոնի բեմից բացի նաև տեսնում ենք այլ վայրերում, որտեղ հասարակական թեժ վիճակներ են լինում։ Ես եթե դեմ չեք, մի քանի մեջբերում անեմ ձեր խոսքերից։ Եթե լինի արյունահեղություն, դրա միակ պատասխանատուն Սերժ Սարգսյանը կլինի, ձեր խոսքերն են ՊՊՑ գնդի գրավման ժամանակ։ Իշխանության կողմից միտումնավոր կառավարում է գնում հայաթափության կռվին։ Այս մասին դուք խոսել եք, երբ Բաղրամյան պողոտայում երիտասարդները պայքարում են էլեկտրաէներգիայի թանկացման դեմ։ Եվ մեկ անգամ էլ դուք ասել եք, որ հասարակությունը ընդդրում է նրան, ումից ավելի շատ է վախենում, ինչի արդյունքում արդիք ստրկանում կամ ուղակի փախչում են։ Սա իդեպ ասել եք նախագահական ընտրություններից առաջ։ Դա վաղուց էր։ Ահա։ Այս սա վերջին մեջբերումը։ Այո։ Դա երևի ես արել եմ, ես կարող եմ նույնիսկ հիշել մոտ 7-8 տարի առաջ։ Ահա։ Հիմա տեսեք, մենք պատրաստվում ենք խորհրդանական ընտրությունների։ Երկրի ներսում կան բազմաթիվ խնդիրներ, եւ հենց այս քանի դեպքը, երբ որ նշեցի, ՊՊՑ գնդի, դուք այնտեղ եք այդ ժամանակ, էլեկտրաէներգիայի թանկացման դեպք դուք նորից այնտեղ եք։ Այդ ամենին հետ կապված, հա, հիմա, հա, ձեր այս մտեցումներից հետո, ձեզ վրա, որպես արտիստ, որպես մարդ, որը ստեղծագործում է, ճնշումներ զգում եք։ Ես երբեք չեմ զգացել, ոչ, ինձ վրա ճնշում չի եղել։ Այսինքն կարելի է մարդ խոսի լինել ընդդիմադիր եւ Այո, այո, եւ ես ուզում եմ օբյեկտիվ լինել եւ ասել, որ ճնշում չի եղել։ Ես միշտ ասել եմ այն, ինչ ես մտածում եմ։ Ես երբեք չեմ թաքցրել, երբեք չեմ թաքնվել, ինչ որ մեկի թեկունքի հետևում, եւ իմ կարծիքը բարձրաձայնել եմ, բայց ճնշում երբեք չի եղել։ Եվ չեմ կարծում, որ ճնշում կլինի
որովհետև ի վերջո իշխանությունը հասկանում է, որ ինքը ում մտավորականի ձայնը կտրել ինչ։ Եթե դու արդեն սկսեցիր մտավորականի ձայնը կտրել, նրան վնասել, հենա հասա եկան 37-ի Ստալին էլի։ Իմ երբեմն հայմատություններ անում։ Հա, անում են, ցավոք սրտի անում են, որովհետև սա դեռ մենք սովետական միության հետնորդներն ենք։ Լավ, հետնորդներն ենք սովետական միության, որ ապրել է վախի, կեղծիքի, ստորակարշության, կծնանքի մթնոլորտում։ Այսեք այսօր դուք այս խնդիրներից բացի ձեզ համար ո՞րն է ամենալուրջ խնդիրը, որ այսօր մենք ունենք, որ հասարակությունը ի վերջո եթե դա հաղթահարի, պետությունը եթե քայլ առաջ անի հասարակության, գոնե ինչ որ երկխոսելու տեղ կունենա։ Հասարակության լուրջ խնդիրը, հա, ես հասարակության լուրջ խնդիրը չեմ տեսնում, այլ ես գտնում եմ, որ եթե իշխանությունները իսկապես մտնեն երկխոսության մեջ, իսկապես խոսեն, իսկապես զրուցեն հասարակության հետ, շատ հարցեր կհարթվի, բայց նաև նկատում եմ, գիտեք ինչ, արհամարանք իշխանության կողմից ժողովրդի հանդեպ, եւ դա բացահայտ է երևում, բանի տեղ չդնելը, հաշվի չառնելը, իսկ սա շատ լուրջ խոչընդոտ է, բացարձակ, ժողովրդը այնքան է գոռում, աղաղակում, գիտեք ինչ տպավորություն է, որտեղ կգոռաս, կհոգնես, հա, կհոգնես, հա, այլևս չես ուզեն անել, ի վերջո մարդը հոգնում է, որովհետև ես ինչքան հինց հիշում եմ, մենք անընդհատ ինչ որ հարց ենք քննարկում, թողած մեր մի հատիկ կյանքը ապրելու իրավունքը, մենք անընդհատ զբաղված ենք իրենց կյանքով, ի վերջո մարդը հոգնում է, բայց ես չեմ կարծում, որ երկխոսություն կլինի այս իշխանությունների հետ, չեն խոսի, այսինքն պատրաստ չեն, ոչ միայն պատրաստ չեն, մենտալիտետով, իրենք իրենց տեսակով, իրենց իմիջայլոց այդ սովետական կրթությամբ, դասյակությամբ չէին ժամանակ իշխանավորը, այն ժամանակ էր իսկապես իշխանավոր, դու Ռայկոմի քարտուղարին նայում էին որպես աստված, հիմա որ մեկ-մեկ ժողովրդի մեջ մեկին ինչ որ ասում են, մեր աստվածն է, դա սովետի մնացած աստվածներից է եկել են, հիմա աստվածիկներ են էլի, այսինքն երկխոսություն չի կանը, որտեղ իրենք էլ պատրաստ չեն, շատ դժվար է, երկխոսություն ինչ է նշանակում, երկխոսություն նշանակում է, որ դու արդյոք պատրաստ ես քո մասին լսել այն ճշմարտությունը, որը դու գիտես, բայց չես կարող դա լսել, արդյոք պատրաստ ես, չէ՞ որ երկխոսությունը դա է նշանակում նաև։ Այսօր հիմա համենայն դեպս մենք հասկանում ենք, որ շատ հարմար առիթ է դարձել գաղջի եւ վատի մեջ մեղադրել հատվամիջոցներին, ժողովրդին, այսինքն բոլորին բացի մեզնից շարքից է, էլի, դրա համար այդ խնդիրներ։ Չէ, ես ասեմ, որ նախ եւ առաջ մեղադրելը, ինձ համար մեղադրելը դա անիմաստ ինչ որ երուզեր է, որովհետեւ հա, հասկացանք, մեղադրեցինք, հետո այն որ նստացիր լաց եղ, հա, նստեցիր լաց եղար, քեզ խղճացիր, հետո ինձ միշտ այդ հետոնա հետաքրքիր, ես ինչ քայլ եմ անում, որպեսզի վաղը այլևս չմեղադրեմ, ինչ քայլ եմ անում, որ էլ չբողոքեմ, թե չէ հայտնվել ենք իսկապես մի ինչ-որ շրջապտույտի մեջ, եւ մեկ արդեն մեզ դուր է եկել այդ դերակատարումը, մենք մյուսը մեղադրում ենք, մեկը բանի տեղ չի դնում, ինչ որ գիտեք, ինչ որ նենց ներկայացումա, որը չի վերջանում էլի, ուղղակի չի վերջանում, բազմասերիանոց նենց եղել են սերիալներ, որոնք մի 30 տարի տևել են, երևի ինչ որ սերիալի մեջ ենք ընկել, այսինքն տպավորություն է բոբոների եւ ազնիվների։ Տիկին Նասականյան, այս հուլիսյան դեպքերից հետո, ՊՊՑ գնդի գրավման դեպքերից հետո, համենայն դեպս այդ խմբի, այդ փաստաթղթի ստորագրած մարդիկ, տակ ստորագրած մարդիկ այդպես են ասում, Change Org-ը այսպիսի կայք գոյություն ունի, մի շարք սփյուռքահայեր, այդ թվում Ատոմ Էգոյանը, Արսինե Խանջյանը, Սերժ Թանկյանը, Հայաստանից Հրան Թոխաձյան, Հասնիկ Պապյան, որոշեցին այսպիսի նախաձեռնություն անել արդարադատություն Հայաստանին, եւ այդ նամակ, նախ ծանոթ եք այդ նամակին, ծանոթ չեք նամակին։ Ոչ, ես ծանոթ չեմ նամակին։ Հա, ես դրա համար երևի թե արդեն հարցս անիմաստ է դառնում, ուզում եմ հասկանալ, պահանջում են երկրից ոչ կաշառակ, ես ծանոթ չեմ։ Այո, ես չգիտեմ, ես ինքս շատ ակտիվ մարդ լինելով, ինչու ես ծանոթ չեմ այդ նամակին։ Որև գիտեք, տպավորություն է ստեղծվում, որ տեսեք, Հայաստանից մարդիկ չեն ստորագրում, որովհետև գուցե վախենում են ինչ-ինչ բաներ։ Հիմնականում Սփյուռքի ժողովուրդն է, այսինքն դրսում մարդիկ, ովքեր ապրում են այդ երկրում, նրանք են ստորագրել ու բավականին կոշտ հավակնոտ փաստաթուղթ է։ Բավականին լուրջ։ Տեղյակ չեմ։ Այսինքն դուք ցավում եմ, ցավում եմ եւ զարմանում եմ, որովհետև
ես իմ տեսակով պետք է այս փաստաթղթի մասին տեղյակ լինեմ։ Հատկապես որ պատրաստ նախորդ զրույցի ընթացքում Հրանտ Թոխածյանն էր մեզ հետ զրույցում, նա ասաց, որ արդեն նոյեմբերին պատրաստվում է երկրորդ քայլին։ Դե ես չգիտեմ թե այդ քայլերը ինչպես է, բայց ես տեղյակ չեմ։ Բայց դուք կարծում եք, որ իրոք եկել է ժամանակը, որ իրոք արդեն մտավորականները հավաքվեն ու մի բան անեն։ Հա։ Որտեպ նրանք այդպես են մեկնաբանում, որ ժամանակն է, որ ես ձեզ ասեմ, որ այդ ժամանակը դեռ շատ վաղուց էր, ես չգիտեմ, թե ինչու հիմա որոշեցին, բայց դա այդ ժամանակը անցել է, մենք ուշացել ենք, այն ինչ որ շատ բաներ անդառնալի կորավ, այն ժամանակ էլ մենք կարող ենք ուղել, և ես շատ կցանկանայի ես էլ իմ ներդրումն ունենալ, բայց ես զարմանում եմ, որ դրա մասին նույնիսկ ես չգիտեմ ինչու։ Այդա չեմ կարող ասել ինչու, ես չգիտեմ։ Լավ, առիթը հետո ես ձեզ ցույց կտամ այդ հաստատուղթը։ Եթե դեմ չեք, ես մի այսպիսի պատմական բան կցանկանայի հիմա մի փոքր ընթերցել, հետո հարցը ձևակերպել ըստ այդ սրա։ Երբ ուրեմն ժամանակի Նիկիտա Խրուշովը որոշեց իր համար բացահայտել Ամերիկան, առաջարկեց Միացյալ Նահանգների իր գործընկերոջ այդ ժամանակ Էյզենհաուերն էր հանդիպել։ Իր կողմից Խրուշովը խոստացավ տանել Միխայել Շոլոխովին։ Էյզենհաուերն էլ առաջարկեց իր հետ վերցնել Հեմինգուեին։ Շոլոխովը Խրուշովի հետ գնաց, սակայն երբ Հեմինգուեին փոխանցեցին Էյզենհաուեր առաջարկը, գրողը պատասխանեց. «Փոխանցեք պարոն նախագահին, որ ես արդ չեմ, որին շղթայով տանում են տոնավաճարի պարապ-սարապների համար»։ Այ մտավորականների մի մասը այսօր չէ՞ կարծում, որ ինչ որտեղ նաև արջի ծառայություն է մատուցում մեր իշխանությունների։ Շատ։ Ընդհանրապես ես ուզում եմ մի բառ բացահայտել, որ մտավորականություն այդ տերմինը, հա, եղել է 19-րդ դարի եւ դա Ռուսաստանից է ցակել, ինտելիգենցիա։ Եվրոպան ընդունել է ինտելեկտ բառն է։ Իսկ ինտելիգենցիա դա առաջին հերթին նշանակում է մարդ, որ անում է ծանր, մտավոր աշխատանք եւ հետո ինտելիգենցիան իր մի փոքր ձևաչափը փոխել է, համարվում էին ինտելիգենցիայի ներկայացուցիչ մտավորականներ այն մարդիկ, ովքեր կանգնում էին ժողովրդի կողքին, որովհետև ես կարող եմ լինել գրող, կարող եմ լինել դերասան կամ երաժիշտ, հա, բայց ես չկանգնեմ ժողովրդի հետ, ես դա ցարական Ռուսաստանում էր եւ անարդարություններին, եւ միշտ ինտելիգենցիան արձագանքում էր այն արդարություններին, որ գոյություն ուներ տվյալ երկրում։ Իսկ այն մարդիկ, ովքեր չեն արձագանքում, նրանք կարող են լինել շատ տաղանդավոր արվեստագետներ, բայց ոչ ինտելիգենցիա։ Դրանք տարբեր բնորոշումներ են։ Շատ լավ, եւ կխնդրեի մի քիչ խոսենք մշակութային քաղաքականության մասին, հատկապես ունենք նոր մշակույթի նախարար։ Առհասարակ այս նոր կառավարությունից սպասելիքները ձեր ինչպիսին են եւ հատկապես հենց ձեր ոլորտի պատասխանատուից։ Հատկապես որ ինքը մշակութային մարդ չէ, բայց ասեմ, որ մյուսներին չեմ կարող ասել, որ ինչ որ նախարարները փոխվել են, ես չեմ ճանաչում նրանց այդ ոլորտում, ասենք, բայց Արմեն Ամիրյանին վաղուց գիտեմ։ Ես կարծում եմ, որ Արմեն Ամիրյանը կաշխատի։ Արմեն Ամիրյանը իր տեսակով, ինձ համար դա շատ կարևոր է, ինքը կիրթ հանձնավորություն է, ինքը կարգին մարդ է։ Մեր մշակույթի մեջ մի քիչ այդ կրթությունը կարծես թե հա, կարծես չեմ, չկար։ Իսկ Արմեն Ամիրյանը մշակույթը, այո, եւ ասեմ, որ ինչքան ժամանակ է անցել, որ Արմենը նախարար է, արդեն առաջընթաց Երևում է։ Օրինակ ինչպես։ Օրինակ ասեմ, որ սկսել են, տեսեք, մեր երաժշտության, հա, ոլորտում են սկսել։ Արդեն դա շատ կարևոր բան է։ Տեսեք, չգիտեմ, շեղվում եմ խոսակցությունից թե ոչ, բայց առավոտյան ես բացեցի պատուհանը, ժամը 7:30 էր։ Երևանը լուռ էր քաղաքը, եւ ամբողջ Երևանով մեկ, չգիտեմ, որ մեկն էր բարձրացրել, պարզապես մուղամային երաժշտություն էր գնում։ Ինձ մի ոպե թվաց, թե ես չգիտեմ որտեղ եմ, ինչ որ մուսուլմանական երկրում եմ, ամբողջ թափով գնում էր այդ երաժշտությունը։ Մնաց Հականյան, չեք կարծում, որ դրա մեղավորը նաև մեր իշխանություններն են, ինչու՞։ Որովհետև վաստակավորի, ժողովրդականի, չգիտեմ, ինչի կոչումներ մենք տալիս ենք այլ մարդկանց, որոնք որ ներողություն, բայց ամենը դահլիճ են հավաքում, դահլիճ կարող են հավաքել շատ մարդիկ, բայց նրանց ներդրումը ո՞րն է, ի՞նչ ներդրում են ունեցել։ Դուք տալիս եք, ընդհանրապես մի բան էլ ես ասեմ, այդ կոչումներն էլ ուրեմն սովետական եկած բաներն էին, որովհետև երբ դուք եւ մարդկանց հասկանում եք, տեսեք, ստերկացնելու մի
գործիք այդ կոչումը։ Դարակների մեջ։ Անպայման։ Ես ամեն ինչ եմ անում, որպեսզի դառնամ վաստակավոր, հետո ամեն ինչ եմ անում, որպեսզի դառնամ ժողովրդական, հետո սա ընդհանրապես այդ կոչումները, այդ գնահատականները ավելի ստրկացնելու, ավելի ինձ բարձր աստիճան են եւ պահելու միշտ ղեկը իրենց ձեռք, այսինքն իշխանության։ Դա սովետից մնացած շատ լավ չակերտավոր ավանդույթ է։ Այ ներողություն, բայց պետք է հարցնեմ։ Այ դուք ձեզ վիրավորված չեք զգում, որ այդ նույն վաստակավորի դասին դուք եք դասվում եւ այն մարդիկ, ովքեր որ մուղամ են հարոսում։ Ես ձեզ ասեմ, որ ես որպես քաղաքացի Հայաստանի ինձ այնքան հարցերում են վիրավորված զգում, որ դա երևի 10-20-րդ տեղում է։ Որպես քաղաքացի, որպես անհատ, երբ գնում ես ու տեսնում ես, թե աշխարհում ինչպես են մարդիկ ապրում, ես որ լինելով այս երկրի քաղաքացի, ինձ այնքան վիրավորված եմ զգում շատ-շատ հարցերում, որ դա ինձ համար արդեն չգիտեմ, որ երրորդական հարց է, չեմ էլ կարևորում արդեն։ Իսկապես չեմ կարևորում։ Մենք այսօր դուք ինքներդ հա լինելով Երևանցի, շատ հաճախ խոսել եք, ձեր մտահոգությունն եք հայտնել Երևանում այս տիրող իրավիճակի հետ կապված, երբ որ վերանում են պատմամշակութային շենքեր, երբ որ չգիտեմ ինչի է վերածվում հին Երևանը, բայց այս առումով մեր կառավարությունը փաստորեն դիրքորոշում չփոխեց, այսինքն այն մարդիկ, ովքեր որ ղեկավարում էին ժամանակին նախարարություն, հիմա կոմիտե են ղեկավարում։ Դուք ձեր սիրտը մի քանի անգամ ասել եք, որ ցավում է Երևանի համար։ Ինչ լուծում եք տեսնում առհասարակ նման դեպքում։ Ինչ որ հույս կա, որ Երևանը մի օր կվերականգնի դեպքը։ Գիտեք ինչ, ես ասեմ, որ այդ մարդիկ բոլորը ոչ թե իրենք չար են, վատն են, այդ շատ փիս ձյաձյաներ են դրա համար։ Պարզապես մենք քաղաքային մշակույթ չենք ունեցել, մենք քաղաք չգիտենք ինչ է նշանակում։ Երևանը քաղաք է սկսել դառնալ այս 70-80 տարիների ընթացքում։ Հիմա այդ մարդիկ որտեղ են ծնվել, որտեղ են մեծացել, իրենք ինչ գիտեն քաղաքն ինչ է, իրենք ինչ գիտեն այդ որ գեղեցիկ շինությունը ինչ է, որ չի կարելի փլել դա, փչացնել։ Մնացած բոլոր երկրներում սերնդես սերունդ նա դասերակվում է սեր դեպի իր քաղաքը, դա տարիներ է տևում, դա հարյուրամյակ է տևում։ Այս մարդիկ որտեղ են ծնվել, կեսից ավելին։ Որտեղ են ծնվել։ Մարզերում գյուղում։ Իրենք ինչ են տես, ինչ քաղաքային մշակույթ են տեսել։ Իրենք իրենց աչքը որ բացել են, ինչ գեղեցիկ բան են տեսել։ Իրենք չգիտեն գեղեցիկ բանը ինչ է, չեն հասկանում դա կարելի է ոչնչացնել, թե չի կարելի ոչնչացնել։ Սա էլ շատ կարևոր բան է, չէ՞։ Անշուշտ։ Վերադառնալով ձեզ, հա, մենք շուտվանից ձեզ այդպես ակտիվ գործունեության մեջ չենք տեսնում, ժամանակին աշխատում էիք թատրոնում, հիմա ավելի միայնակ արտիստ եք, հա, այս կարգավիճակում եք։ Ոչ, ավելի հակառակը, հիմա ավելի ակտիվ եմ, որովհետև հիմա փաստորեն ես նաև ունեմ իմ խումբը, ես բեմադրություն եմ անում, խաղում եմ ներկայացումներում եւ լինել թատրոնում, դա չլինել թատրոնում, դա դեռ չի նշանակում, որ չխաղալ։ Հիմա մանավանդ դերասանները շատ-շատերն են իրենք առանձնանում, ստեղծում են իրենց խումբը եւ խաղում են։ Շրջագայում եք, շրջագայում եմ, այո, շուտով էլի մի հրավեր կա, մեծ հրավեր կա, շատ մեծ, արդեն անհատական, այսինքն մի երկու հրավեր ունեմ, որ հակառակը շատ ավելի բուրն է եւ շատ ավելի հետաքրքիր է, քան էր։ Այսինքն դուք ձեր օրինակով կարող եք ասել, որ Հայաստանում մշակութային կյանքը մեռած չէ։ Ոչ, ոչ, Հայաստանում մշակութային կյանքը չի կարող մեռնել։ Պարզապես հետաքրքրությունն է պակասել, պարզապես ինքը մի փոքր նահանջել է, բայց էլի գալիս են ներկայացումներ են նայում։ Ուղղակի ասեմ, որ եթե այսպես շարունակվի, ոչ միայն խանութներում գնորդ չեն ունենա, թատրոնում հաճախորդ չեն ունենա, միայն դուրը կբացեն, կտեսնենք տանը մարդ չկա։ Դե դուք ինքներդ եք մի անգամ ասել, գնում է դեպի ամեն ինչ հայաթափություն։ Սա չեմ ուզում ասել, որ սա ծրագիր է, բայց սա իսկապես հայաթափություն է գնում եւ ուղղակի ես միշտ մտածում եմ, եթե ես լինեի օլիգարխ, չէ, եւ ինչ որ բան արտադրեի, խանութներ ունենայի, ես հաստատ շատ մտահոգված կլինեի, ես կուզենայի, որ շատ գնորդներ ունենամ, ես ամեն ինչ կանեի, որ իմ ապրանքն առնեն։ Որովհետև եթե շատ մարդ, շատ մարդ, իսկ հիմա շատ քիչ մարդ են։ Իսկ մենք նույնիսկ հանդիսատեսի քանակով արդեն հասկանում ենք, որ ներկայացումներում այն քանակը չի։
որ պետք է լիներ։ Այ զրույցի սկզբում դուք նշեցիք, որ զարգացած երկրներում մարդիկ հիմնականում զբաղվում են իրենց գործով եւ արտիստները իրենց գործով են զբաղվում եւ խնդիր չեն ունենում քաղաքական ինչ-որ բաների մեջ մտնել։ Բայց ես հիմա կցանկանայի մի այսպիսի տարօրինակ ու թեթեվա մեջ բերում անել։ Վերջերս Բոբ Դիլանը Նոբելյան մրցանակ ստացավ, հա, գրականության ոլորտում։ Մի մարդ, որ 2008 թվականին Բարակ Օբամայի աջակցել է, երբ որ նա պատրաստվում էր ընտրություններում նախագահ դառնալ, հա, մասնակցում է։ Բայց նույն այդ Բոբ Դիլանը, չնայած լինելով նախագահական ապարատի կողքին, Սպիտակ տան աջակից այդ ժամանակ, հա, ընթացքում հետո, բավականին հայտնի է համենայն դեպս, որպես նրան ասում են, մարդու իրավունքների ոչ պաշտոնական խոսնակ, որտեղ նա և իր երկով, և իր հասարակական ակտիվ գործունեությամբ զբաղվել է, այսպես ասած, քաղաքականությամբ ևս։ Տեսեք, մեզ մոտ մեր իրականությունում նման բան կարծես թե մենք քիչ ենք տեսնում, երբ որ արտիստը կարող է այսօր վեր կենալ ասել Սերժ Սարգսյան, ես քո կողմից եմ, ասի որոշ ժամանակ, ասի, այ այս խնդիր կա, արտա գաղթ ունենք, գործազրկություն ունենք, այս ունենք, այն ունենք, իր արվեստի մեջ դա արտահայտի նաև, իր երկերի մեջ դա ինչ-որ կերպ կամ, չգիտեմ, բեմում կամ նկարչության մեջ, իր աշխատանքում, ինչով եք, ինչն է դա պատճառը, դա երկրի տարբեր զուտմիան երկրների։ Եվ մենտալիտետի, եւ գիտեք ինչ, ախր մեզ մոտ ես էլի եմ ասում, դա սովետական մարդու մտածողություն է, արտիստը դեռ կախված է իշխանության սիրուց, հասկանում եք, արտիստը դեռ այդ արտիստը ես ուզում եմ ասել մշակութի աշխատողներ դեռ նրանք ուզում են որպեսզի նախագահ իրենց սիրի։ Է Բոբ Դիլանի հեչ պետք չի, իրեն նախագահ կսիրի, չի սիրի։ Իսկ մենք ուզում ենք սիրաշոյել նախագահին։ Դեռ նախագահը մեզ լավ աչքով նայի, որպեսզի մենք ունենանք արտոնություններ, որպեսզի մենք ունենք, հասկանում եք, սրանք տարբեր բաներ են, նրանք այնտեղ մեծահարուստ արտիստները իրենք են բարեգործություններ անում, որովհետև այնքան հարուստ են, որ իրենք միլիոններով միլիոններ են ծախսում Աֆրիկայում սոված երեխաների համար, իսկ մեզ մոտ արտիստներին են բարեգործություն անում, որպեսզի սովից չմեռնեն այդ մարդիկ։ Սրանք տարբեր, մենք տարբեր, այսպես ասած, հարթությունների վրա ինչպես կարող ենք ասել նա ճիշտ է։ Իհարկե ինձ համար դա ճիշտ բան է, բայց դա չեն կարող դու անել քո մենտալիտետով եւ քո կենցաղով եւ քո մտածելակերպով, եւ ինչպես կարող է, հասկանում եք, նախագահը քեզ սիրի, հա, ես լավը լինեմ, որ ինձ իմ ղեկավարը սիրի, հետ թող չսիրի, ես իմ գործն եմ անում, ինքը իր գործը թող անի։ Եթե ես զբաղվում եմ արդեն կողքից քաղաքականությամբ, ուրեմն այդ մարդիկ, ովքեր նշանակված են այնտեղ, վատ են արել իրենց գործը, տեղում չեն եղել, որ թե չէ իմ ինչ գործն է, բայց ես նշանակել եմ աշխատի, այնպես աշխատի, որ ես ինձ զգամ արժանավայել քաղաքացի, ես դրա համար եմ քեզ ընտրել։ Շատ շնորհակալություն, ես կցանկանայի, որ հենց այս լավ նոտայի վրա էլ մենք ավարտեինք մեր զրույցը, ես հիշեցնեմ, մենք զրույցում էինք դերասանուհի Լալա Մնացականյանի հետ, իսկ որպես այս մեր զրույցի հաճելի ավարտ առաջարկում եմ դիտենք Բոբ Դիլանի մասին պատմող հենց այդ տեսանյութը։ Ամերիկացի երգիչ եւ բանաստեղ Բոբ Դիլանը ստացել է գրականության բնագավառում 2016 թվականի Նոբելյան մրցանակը։ The Nobel Prize in Literature for 2016 is awarded to Bob Dylan. For having created new poetic expressions within the great American song tradition. Նոբելյան կոմիտեի հայտարարության համաձայն մրցանակը տրվում է մեծ ավանդույթներ ունեցող ամերիկյան երկարվեստում պոետիկ նոր արտահայտչականություն ստեղծելու համար։ Այս արվեստում Դիլանը 54 տարի շարունակ ինքն իրեն վերակերտում է, Դիլանը ամեն անգամ նորովի ներկայանալու մեծագույն օրինակ է, ասել է Շվեդիայի ակադեմիայի մշտական քարտուղար Սարա Դանիուսը։ Որպես օրինակ Դանիուսը նշել է Բոբ Դիլանի Blonde on Blonde հայտնի ալբոմը, որին հատուկ են շքեղ հանգավորման ու կրկներքի ներդաշնակությունը, հեղինակի փայլուն մտածելակերպը։ Ֆոլք երգիչ Բոբ Դիլանը, նույնինքը Ռոբերտ Ալեն Ցիմերմանը ձայնագրել է մոտ 40 սկավառակ, հրատարակել է բազմաթիվ գրքեր, նկարահանվել է ֆիլմերում, 75-ամյա Դիլանի վերջին ալբոմը Fallen Angels ընկած հրեշտակներ այս տարի է թողարկվել։
fences kept the view.